մենք 4-րդ հարկում էինք, 4-րդ հարկում եւ հերոստատեսային տերմինոլոգիայով ասած ամբողջ հրապարակը մեզ համար մի մոնիտոր էր եւ մենք գիտեինք որ տեխնիկան է առաջ գալիս, որ հասցնենք մենք անընդհատ տեքստը մատուցենք։ Միջալոց տեքստը ավելի շատ էր, բայց տանկերը ավելի արագ էին գալիս։ Մենք ստիպած էինք անընդհատ դիմելու մեր այն խմբագրական կազմին, որ տեքստը մի քիչ սեղմեք։ Շենքը, որի բարձունքից Ռուդոլֆ Մարտիրոսյանն ու իր գործընկերուհին Սեդա Վանյանը վարել են առաջին զորահանդեսը, թույլ էր տալիս ողջ հրապարակը տեսնել։ Տարիների ընթացքում շատ բան է փոխվել, գնահատում է նա։ Իհարկե, շատ բան փոխվել է։ Ես շատ լավ հիշում եմ, որ առաջին զորահանդեսի նախապատրաստվելուց առաջ այստեղ գտնվում էր Խորհրդային Ղարաբաղ թերթի խմբագրությունը, մի գիշերվա մեջ, թե երկու օրվա ընթացքում շենքը վերացրին միանգամից, իսկ պատրաստվեցին առաջին զորահանդեսին, իսկ այս շենքերը, գիտեք, մեր վետերանների միության շենքը, ազգային ժողովրդի նոր երևույթներ են։ Առաջին զորահանդեսի ընթացքում ցուցադրված տեխնիկայի մասին ԺՊԻՏ-ով է խոսում։ Այդ տեխնիկան նախորդ տարիներին ռազմիդաշտում էին տեսել։ Տանկեր, զրահատեխնիկա, հետևակի մարտական մեքենաներ, մի քանի գրատկայանքներ։ Առաջին զորահանդեսի պատմական նշանակությունը կայանում է նրանում, դրանով եմ իմաստավորում, որ դա մարտադաշտից բերված հիմնականում տեխնիկան էր, բերել են մի թեթև նորոգ էլ, կարգի բերել եւ մարտական գործողություններին մասնակից տեխնիկա էր։ Սա մի տրիումֆալ երևույթ էր մեր իրականության մեջ։ Ի վերջո հաղթանակած պետության, հաղթանակած բանակի, հաղթանակած ժողովրդի բանակը դուրս է եկել իր ժողովրդին դիմավորելու։ Սա է առաջինը, որ իմ հիշողության մեջ միշտ էլ մնալու է։ Նրանից հետո տեղի են ունեցած շատ զորահանդեսներ, բայց առաջինը ի վերջո մնում է առաջին։ Այնինչ հիշում է առաջին զորահանդեսից, տեխնիկայի առատությունը չէր, այլ ոգևորվածությունը, որ կար եւ բանակի, եւ ժողովրդի մեջ։ Դա ոչ թե պարզապես զորահանդես էր ուժի ցուցադրում, այլ հաղթահանդես։ Սա միանգամայն ոգևորելու, մեր ժողովրդին քաջալերելու, հուսադրելու նախաբան էր, նախերգանք էր, ասում էր, որ մենք կարող ենք մի քիչ վատ ապրել, բայց կարող ենք նաեւ հաղթանակած պետություն ունենալ, անկախությունը պաշտպանել։ Սա էր խորհուրդը առաջին զորահանդեսի։ Տոնական միջոցառումների այսօրվա ծրագրում զորահանդես չկար, հրապարակում զինտեխնիկայի ցուցադրվում։ Սա մի համեստ մասն է այն հնարավորությունների, որ ունի Արցախի սահմանները անառիկ պահող պաշտպանության բանակը։ Նոր տեխնիկայի հնարավորությունների մասին պատմեն 18-19 տարեկան զինվորականները, նրանք, ովքեր առաջին զորահանդեսի անցկացումից 1-2 տարի անց են ծնվել, իսկ հզոր մարտական տեխնիկայի ղեկին մանուկներն են միայն իրենց հատուկ ոգևորվածությամբ։ Վերածննդի հրապարակը, որտեղ 1995 թվականի մայիսի 9-ին անկախ Արցախի առաջին զորահանդեսն է կայացել, այսօր Եռատոնին նվիրված ժողովրդական զբոսահանդեսի գլխավոր հասցեն է մանուկների և ժպիտների անսովոր առատությամբ։ Նորեր Հովսեփյան, Մերուժան Հայրապետյան, օր